Vartan, say hi. Say hi, Vartan. Kapalı
Kukam mezi kaçalerelu ye mezi zoratnelu tigun kaknelu mer badiryar kutyan ye simboryal miapanutyan zanon zoratnelu mkhitarelu ye uj daruanon voro petke sharnagen ines garayutuna ay sur atoro amur ye baydar bahelu ye mer ampot iramukneri sırpadeyatne kırsatrin çap ye virent karotyanı nera çapov bahen ambınaz ambıdan ye men amina mer zoravor ujne vor gıstana mer grunagit ye aşkagit yehbayneren ıla surkavaki mer ye vırla ışkırız aşkarin որոմ թիգուկ կգանքնին իրենց կաչալերական, մխիտարական խոսկերով և մեզ գզորացնեն հոգվով և մարնով, որպեսի շարնագենք մեր ծարայությունը հանուն աշկին և հանուն մեր գրոնքին, որը մենք հավատալով ընդունեցինք, որովհետև մենք կհավատանք այն ինչ, որ ճշմարտություն է և ճիշտ է. Բարի եկավ սրբազան հայր, մենք մեր կողմը ցեզի կբախտենք երկար կյանք, առողջություն և ծառայություն մեր եկեղեցու, մեր աշխին և մեր անձաստանի մեջ։ Բարի եկավ ուղտերնի և ցեզի հետ եղող ուղտավորներուն ուղտը ընդունելի իրնա։ Շատ շնորհակալ եմ Ջերաշնոր, Հոգեշնոր և Արժանավադի հայրեր, Փարեշնոր Սարգավատներ և Սրբո Ցակոբյանց Միապանության յուրաքանչյուր մեկ անդամ, մեր ուխտավոր ժողովուրդը, սաղ իմ ահայությունը, սրդանց իմ ուրախությունը և քողնակությունը կուսեմ հայտնել ձեզի հետ, որովհետև ես երբ որ այս սուրբ տաճարի մեջ եմ, ես ինձ իմ դունը սկսկամ, որովհետև խոս երեք տարիներ անցուցի որպես միապան ապրեցա և հետևաբար կսիրեմ այս տաճարի յուրաքանչյուր անգյունը, որ սրբություն գտնի։ Այս մեծ փառավոր ընդունելության համար Սրբո Ցակոբյանց միապանության գլխավորությամբ նորին ամենապատվություն Նուրհան Արքեպիսկոպոս Վադիարքին մեծապես շնորհակալ եմ։ Ես և իմ ուխտավոր ժողովուրդը մեծապես տպավորված է այս ընդունելությանը։ Ուրեմն մենք տեսանք փառքը, որ ամբողջ հայության կպատկանի, փառքը, որ աշխարհի այս ամենակարևոր քաղաքին մեջ
մենք հայերս ունենք անգյումը, եգեցներ, սրպադեղիներ, եւ մենք համահավասար իրավունքներ ունենք մեծ եգեցներու հետ։ Հետևաբար խորհրդությամբ կլեցվի մեր սիրտը եւ կորդնեցնենք այս բոլոր արժեքները հանուն հայության։ Հարգապետե աշխարհի հայության շատ քիչերը գիտեն, որ Փոստը հերոս զինվորյան Սրբո Սագոպյան միապանություն կգար, որոնց իրենց կյանքը զոհած են այս սրբավայրերում, թե մեր Աստվածը եւ Տեր Հիսուս Քրիստոսը փառավորելու համար, եւ նաեւ հանուն հայության նույնիսկ չորրորդ տարին սկսյալ այս քաղաքին մեջ կառուցված սրբադեղիներու պահպանման։ Ուրեմն ես Փոստը հայության եւ համայն հայության իմ խոնարհումը եւ հարգանքը դիմադրությանեմ այս հերոս միապանության։ Բոլորս հետ 3 տարի անցնելու բադիղը ունեցա։ Այո, Սուրբ Տեղերն են Ասորի մասն սայը, մեր դերի եւ քրկիչի բդդացը հոս, մեր հավատքի սիմները, արաքյանները բդդացան հոս, անուշվե ոման կահատարված են Սուրբ Հագով կլխատիրը ես, իրենց նշխարները հոս են, եկ որ դիտը բդդիկ այս կաղաքին մեջ, լավ շինչեցեք օդը, որովհետև այս կարերան սրբություն գպրը, եւ այս կարերան երկինքեն իչած մանանագը որ մեր հոգիները գրնագիշտացնեն։ Այնպես որ այս քաղաքի մեջ դասու օրեր բիդանցնենք, բիդի հյուրասիրվինք, սրբադեղիները բիդի այցելենք, վաղը Բեթլեհեմ Սուրբ քաղաքը բիդի երթանք եւ մեր ձունտը բիդի դոնենք։ Այնպես որ մեզի փառավոր օրեր գսպասեն։ Աստված հաճո ուխտակնացություն շնորհե մեզ։ Մեր սիրտի փախցանքները իրականանա եւ միասնապար ուրախությամբ այս տոնական ուրախությամբ կատարենք մեր բուդուիտները, ներշնչվինք այս սուրբ երկրեն, վերհիշենք Տեր Հիսուս Քրիստոսի կյանքին վերաբերյալ թեփքերը եւ թեմքերը եւ հարստացնենք մեր հոգիները։ Այնպես որ ես քրկին շնորհակալություն կհայտնեմ բոլոր մեզի այս հարավոր ուտունայությունը շնորհով միապանության անդամներուն, մեր աղոտները ձեզ է, եմ մենք ակիտենք, որ դուք չշեր ու ծերեք կաղոտեք համայն հայության համար։ Դեր օրդն է սերբ բոլորը։ Ամեն։